Տարեվերջին Թուրքիայի նախագահն Իսրայելի վարչապետին համեմատեց Հիտլերի հետ։ Նեթանյահուն հիշեցրեց քրդերի դեմ նրա վայրագությունները եւ ասաց, որ Էրդողանը բարոյական խրատ տալու իրավունք չունի։ Ապա պաշտոնապես հայտնի դարձավ, որ Իսրայելի դեսպանը չի վերադառնա Անկարա, քանի դեռ Թուրքիայի նախագահն Էրդողանն է։ Թուրքիան պատրաստվում է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության։ Իշխող կուսակցությունը խնդիր է դրել հաղթել այդ թվում Ստամբուլում եւ Անկարայում։ Քաղաքական թրենդը նույնն է։ Թուրքիայի պատմությունը նոր դարագլուխ է բացում։ Թուրքիան հզոր երկիր է, որի հետ ոչ ոք ուժի լեզվով չի կարող խոսել։ Սաուդյան Արաբիան, սակայն, թուրքական ֆուտբոլի սուպերգավաթի մրցախաղին տհաճանակնկալ մատուցեց, իր մայրաքաղաքում արգելելով Թուրքիայի տարածաշրջանային հզորության ցուցադրությունը։ Նստվածքն ամենայն հավանականությամբ դեռ երկար զգացնել կտա, մանավանդ հայտնի է դարձել, որ Միացյալ Նահանգների պետ քարտուղարն ուղևորվում է մերձավոր արևելք, բայց Անկարա չի այցելի։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ հեռախոսազրույցից հետո նման որոշումը մի բան է նշանակում. Վաշինգտոնի եւ Անկարայի հարաբերություններում փոխամբռնում եւ Պաղեստինի հարցում շփման եզրեր գտնելու փոխադարձ պատրաստակամություն չկա։ Թուրքական մամուլը գրում է Երևանից հատուկ ծառայությունների սկսած գործողությունների մասին, որ ընդանում են միանգամից 8 նահանգներում։ Տասնյակ անձինք են ձերբակալվել, ամենաշատ թվով Ստամբուլում։ Նրանք կասկածվում են Իսրայելի օգտին լրտեսության մեջ։ Մանրամասնությունները չեն հայտնվում, բայց փաստն ինքնին չափազանց խոսուն է։ Դիվանագիտական լարվածությունը տեղափոխվում է լրտեսական պատերազմի տիրույթ։ Որպես կանոն դա ունենում է հայելային պատասխան։ Մոտակա օրերին ամենայն հավանականությամբ Իսրայելն էլ կհայտարարի իր տարածքում թուրքական գործակալական ցանցի բացահայտման եւ ձերբակալությունների մասին։ Իսրայելը թուրքական լարվածության նախաձեռնությունը Թուրքիայինն է։ Դեռևս Համասի կողմից Իսրայելի դեմ հարձակման առաջին օրն է միջազգային մամուլը գրել, որ Պաղեստինյան շարժման քաղաքական առաջնորդ Հանյան գտնվել է Ստամբուլում, որտեղից հեռացել է Էրդողանի խնդրանքով, ինչից հետո Իսրայելն իր քաղաքացիներից կոչ էր արել անհապաղ հեռանալ Թուրքիայից։ Օրերս տեղեկություն է տարածվել, որ Գազայից էվակուացվել է Ադրբեջանի շուրջ 1 տասնյակ քաղաքացի, ում միջնորդությամբ է կազմակերպվել այդ տարհանումը, որ երկրի տարածքով են նրանք հայրենադարձվել, մանրամասնությունները չեն հրապարակվում։ Հայտնի չէ նաև, թե նրանք Գազայի հատվածում ինչով էին զբաղված։ Ստամբուլում երկրի այլ քաղաքներում Իսրայելի հետախուզական ցանցի բացահայտումը տասնյակ անձանց ձերբակալությունները չեն կարող սպոնտան գործողություններ լինել։ Թուրքիայի համար գաղտնիք չեն Իսրայելա-ադրբեջանական կապերը եւ հատուկ ծառայությունների սերտ համագործակցությունը։ Թուրքիան եւ Ադրբեջանը բոլոր ոլորտներում ռազմավարական գործընկերներ են։ Անկասկած երկու երկրների հատուկ ծառայությունները գործում են համակարգված։ Բացահայտելով Թուրքիայում իսրայելական գործակալական ցանց կամ տպավորություն ստեղծելով, թե այդպիսին կա, Էրդողանն Ալիևին ինչ է ասում։ Իհարկե, Թուրքիան եւ Ադրբեջանը բոլոր առումներով նույնական չեն, բայց Իսրայելի հատուկ ծառայությունների համար էլ գաղտնիք չէ, որ Բաքուն առանց Անկարայի հովանավորությամբ այն չէ, ինչ քարոզում է Ալիևը։ Ուշագրավ է, որ Գազայի հատվածում ռազմական գործողությունները չեն խոչընդոտում, որ Իսրայելը պարտաճանաչ ռազմական մատակարարումներ իրականացնի Ադրբեջան։ Հնարավոր է, որ Ադրբեջանում իսրայելական հետախուզությունը ու Թուրքիայի դեմ լրտեսությունը իրականացրել կամ իրականացնում է։ Տարեվերջին Բաքվի մամուլը գրել է Ֆրանսիայի հետախուզության ռեզիդենտուրան, բացահայտելու մասին ակնարկելով, որ այն գործել է ԱՊՀ եւ տարածաշրջանին սահմանակից երկրների դեմ։ Թուրքիայում իսրայելական գործակալների բացահայտումը կապ ունի Ադրբեջանում Ֆրանսիայի հետախուզության ռեզիդենտուրայի բացահայտման հետ։ Դեկտեմբերի 31-ի Ալիևյան ելույթի կոշտ տոնը արևմուտքին երկակի ստանդարտներ կիրառելու մեջ մեղադրանքը գուցե պայմանավորված է տարածաշրջանում լրտեսական պատերազմով։ Էրդողանն Ալիևին զգուշացնում է երկդիմի խաղի վտանգավորության մասին։ Թուրքիայում սպասում են Իրանի նախագահի այցին։ Սիոնիստական ռեժիմի գործակալների բացահայտումը նվեր չէ Իսլամական Հանրապետությանը։ Թերևս չափազանց դժվար կլինի գտնել որևէ հայաստանցու կամ հայի, թեև գտնվողներ իհարկե անկասկած կլինեն, որը համաձայնի արձանագրմանը, որ անցած 2023 թվականը հայ ժողովրդի պատմության ամենածանր եւ ցավագին էջերից մեկն էր։ 2023 թվականին ամբողջությամբ հայաթափվեց Արցախը, թերևս քիչ է իմաստը վերստի անդրադառնալ իրադարձությունների այդ առանց չափազանցության, թե մարդկային, թե ազգային, թե պետական մասշտաբի այդ ողբերգության հանգեցրած շղթային։
Դրա մասին խոսվել է, խոսվում է եւ դեռ կխոսվի, չափազանց շատ, տարբեր դիտանկյուններից։ Ներկայումս չափազանց կարևոր է խոսել եւ հասկանալ կամ գուցե հասկանալ եւ նոր խոսել, թե ինչպես ենք մենք, թե որպես ազգ աշխարհասփյուռ ժողովուրդ եւ թե որպես պետականություն դիրքավորվելու Արցախի խնդրի հանդեպ, մնալու այդ խնդրի տեր, պաշտպանելու արցախահայության իրավունքները, առաջին հերթին վերադարձի եւ սեփական հողում, սեփական տանն ապրելու իրավունքը, նաեւ արժանապատիվ եւ լիարժեք պաշտպանված ապրելու իրավունքը, սեփական հողում սեփական ինքնությունը պաշտպանելու իրավունքը։ Բոլորս ենք հասկանում, որ այստեղ մենք ստիպված ենք լինելու ամեն ինչ վերականգնել, նույնիսկ ոչ թե քար առ քար, այլ փշուր առ փշուր, պատրաստ լինելով տարիների անգամ տասնամյակների հետևողական տքնաջան աշխատանքի, որը ինչ որ պահերի կարող է նույնիսկ թվալ անիմաստ, անհեռանկար, ապարդյուն, կարող է առաջացնել հիասթափություն, հուսահատություն։ Շատերը գուցե այսօր արդեն հուսահատ են եւ հիասթափված, կոտրված, առավել եւս հայրենազրկված արցախցիները։ Բայց Արցախի իրավունքի պաշտպանությունը նաև կարող է լինել ոտքի կանգնելու բալասանը, սևով շրջված կյանքի նոր իմաստը, որը կհաղորդի դրա հետևից գնալու նոր ուժ, կդառնա էներգիայի նոր աղբյուր, կպահանջի նոր միտք, կամք, դառնալով նաև նոր որակների խթան։ Եվ սա լոկ արցախահայության խնդիրը չէ, սա նաև հայաստանցիների եւ համայն հայության հարցն է։ Իհարկե ոչ միատար նշանակությամբ եւ իմաստով, այդուհանդերձ որոշակի հավաքականություն ենթադրող։ Առավել եւս այն ամենից հետո, երբ ակնառու դարձավ, որ Արցախյան հարցի փակումը ոչ միայն չի փակում Հայաստանի հանդեպ հավակնությունների հարցը, այլ հակառակը որոշ իմաստներով անգամ բացում է դրա ճանապարհները, Հայաստանին զրկելով ոչ միայն ռազմաքաղաքական դիրքային, այլ նաեւ իրական քաղաքականության ռեժիմում, փաստարկային պաշարից։ Անշուշտ Արցախի իրավունքների պաշտպանության, Արցախի հարցին տեր կանգնելու առաջնահերթ առաքելությունն ու պարտականությունը կրում է Արցախյան հասարակական քաղաքական ընտրախավը։ Միաժամանակ կասկածից վեր է, որ առանց պաթետիկ ճամարտակությունների կամ աղմուկ աղաղակի, այդուհանդերձ նրանց չպետք է մենակ թողնեն թե Հայաստանի վերնախավը, թե հայաստանյան հասարակական քաղաքական միջավայրն ու սփյուռքյան կառույցները։